ինձ ծանոթ հոգևորականների 95%-ը դա կիսում է։ Ես երբ ունեմ որոշում, ես վճռական եմ, 2020 թվականի ապրիլին կաթողիկոսը հանրային հրապարակային հայտարարությամբ հանդես եկավ ի պաշտպանություն Ռոբերտ Քոչարյանի։ Մի որոշ շրջան ես պիտի վերցնեմ դադար, լինելով ինքնից հետ շատ անկեղծ։ 23-24 թվականներին ես միամտաբար շարունակում էի հույսեր փայփայել, որ եկեղեցին իր խոսքը կասի։ Հիմա անդառնալի են փոփոխությունները եկեղեցու ներսում, եւ այդ մասին նաեւ անկեղծորեն ասել եմ վարչապետին, եղել է հստակ ընկալում։ Տարատեսակ նամակներ էի ուղարկում, պատասխանում էր ինձ, իմ ընկերները ինձ հետ պահեին հնարավոր բոլոր պրոցեսներից հենց հեղափոխական շարժման ընթացքում։ Կապը թուլացել է եւ սա ասում եմ ես մեծագույն ցավով։ Ապագայում Հայաստանը նաեւ կունենա իր նոր արբանյակը կամ արբանյակները, պատերազմի ընթացքում բոլորը կարող եմ ասել, որ փորձեր են առավելագույնը անել։ Ուզում եմ հիասթափեցնել ապագայում եւս հավերժ ու հավիտյան լինելու սկանդալներ մեր երկրում։ Բարի օր, Արմլու լրատվականի հարգելի հետևորդներ։ Ժողովրդի հարցերը հաղորդման շրջանակներում մենք այսօր հյուրընկալվել ենք ինժեներական քաղաքում ողջույն։ Բարև ձեզ։ Մեր հյուրը Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանն է։ Պարոն Հայրապետյան, մի բնութագրում ձեզ տամ, հետո որոշենք համաձայն եք սրա հետ, թե չէ։ Ձեր մասին ներկայացնեմ որպես երիտասարդ քաղաքական գործիչ, որը հետհեղափոխական ամենաերիտասարդ նախարար, ազգային ժողովին պատգամավոր, վաստակավոր առանց աշխատանքի մնացած գործիչ եւ նորից կրկին նախարար, որքանով եք համաձայնվում այս բնութագրմանը, որտեղ տևական ժամանակ անգործ մնացիք։ Հիմնադրամում ինչ որ փոքր ժամանակահատված աշխատեցիք, բայց խորհրդարանից հետո անգործ էիք կարելի ասել։ Համաձայն եք այս բնութագրման հետ։ Մեխանիզմները այդքան էլ լավ չեն գործել ըստ էության։ Չէ, մեկ ամիս եմ անգործ մնացել, դա էլ որովհետեւ որոշեցի ինքս ինձ թույլ տալ երկարատև աշխատանքից հետո դադար վերցնել 21 թվականի երևի թե հունիսյան ընտրություններից հետո մինչև օգոստոս ազգային ժողովը շարունակում էր գործել 7-րդ գումարումը օգոստոսից մինչև հոկտեմբեր, սեպտեմբերի կես հոկտեմբեր եմ անգործ մնացել։ Եթե դուք նկատի ունեք քաղաքական պաշտոնը։ Այո, քաղաքական պաշտոն եւ դուք ասում եք անգործ եք եղել։ Չէ, աշխատել եմ իմ քայլի հիմնադրամում շուրջ 2.5 տարի կամ մի քիչ։ Դե պաշտոններից հետո նախարար, ազգային ժողովի պատգամավոր, հանձնաժողովի նախագահ եւ միանգամից Հայրապետյանը համաձայն է։ Սկսենք հենց սկզբից, ձեր կենսագրությունը ուսումնասիրելուց տեսա, որ քաղաքական ակտիվություն ունեցել եք դեռևս 2011 թվականից, որովհետեւ ստեղծել եք, համահիմնադրել եք երիտասարդ քաղաքական գործիչների ասոցիացիա եւ 15 թվականին իրականացրել փոխնախագահի լիազորությունները։ Նաեւ այդ ժամանակահատվածում, պարոն Հայրապետյան, նկատեցի, որ հանդիպումներ եք ունեցել հանրապետական եւ դաշնակցության ներկայիս գործիչների հետ, ինչ որ դասերի եք մասնակցել եւ այլն։ Եթե նախկինները կոռումպացված վատնեին, ինչ էիք սովորում իրենցից, պարոն Հայրապետյան։ Ես կամ ավելի սկզբից։ Այո։ Ես ուզում եմ մենք անկեղծ զրույցներ ունենք։ Իմ առաջին քաղաքական որևէ միջոցառման մասնակցությունը 2007 թվականի գուցե հիշողությունս կարծում չի դավաճանի նոյեմբերից էր, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց մեծ քաղաքականություն իր վերադարձի մասին։ Ես այդ ժամանակ 17 տարեկան էի, ընտրություններին դեռևս 18-ս չէր լրանալու, այսինքն քվեարկելու իրավունք էլ չունեի, ընտրությունները 2008-ի փետրվարին էր, եթե կհիշեք։
Եվ արդեն իսկ քաղաքացիական ինքնագիտակցության որոշակի մի մակարդակի վրա է, որ կարծում եմ, որ երկրում տիրող անարդարությունը եւ անօրինությունները պիտի ինձ արթուն պահեն եւ ես պիտի ակտիվ մասնակցություն ունենամ քաղաքացիական գործընթացներում եւ 2008-ի փետրվյան հետընտրական փուլում 10-15 օրերի ընթացքում, եթե քիշեք, Ազատության հրապարակում վրաներ տեղադրվեցին, ես նաև ունեի իմ վրանը, իմ ընկերների, հիմնականում կուրս ընկերների հետ ակտիվ մասնակցություն էի ցուցաբերում ցույցերին, հանրահավաքներին եւ այդտեղ էլ նաև ծանոթացել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, որը թերևս կրկին գուցե շատ հստակ չհիշեմ, բայց երկու այսպես ասենք հանրահավաքի վարողներից մեկն էր Միքայել Հայրապետյանի հետ միասին։ Դրանից հետո կար Նիկոլ Փաշինյան.com կայքը, որտեղ նամակ գրելու հնարավորություն կար եւ ընդհատակում գտնվելու, այսինքն հիմնականում ընդհատակում գտնվելու ընթացքում տարատեսակ նամակներ էի ուղարկում, պատասխանում էր ինձ եւ մեր շփումը վերականգնվեց ազատ արձակվելուց հետո։ Կներեք, ընդհատեմ պարոն Հայրապետյան, ինչ բովանդակությամբ էր նամակները, հարցնում եք ինչպես է, հա, որտեղ է տարբեր, օրինակ, տարբեր հարցերի հետ կապված տարատեսակ դիրքորոշումներ էին ինձ հետաքրքրում։ Ես հիշում եմ հստակ Վանո Սիրադեղյանի հնարավոր վերադարձից մինչև տարբեր պրոցեսների վերաբերյալ վերաբերմունք, գնահատական պատկերացումներ։ Հավատում էինք ու Նիկոլ Փաշինյանը իհարկե չի հիշում այս ամենը, հա, մեր շփումը ավելի ուշ շրջանից է հիշում։ Ես այս պատմությունը ձեզ հետ կիսվում եմ պատմությամբ, որպեսզի պատկերացնեք, որ իրականում մի քիչ ավելի վաղ շրջանից եմ ես թերևս ներգրավել շտաբային աշխատանքներին թռուցիկներ բաժանելով հիմնականում 2008-ից ակտիվորեն մասնակցել եմ։ 2011-ին ճիշտ եք ասում, հասարակական կազմակերպություն ստեղծեցինք կուրսընկերոջս հետ ներկայումս պատգամավոր Վաղարշակ Հակոբյանի հետ, ինքը նախագահն էր եւ ես մինչեւ 2015 թվականի սկիզբը ներգրաված եմ եղել այդ կառույցում, այն բանից հետո երբ որոշում կայացրի, որ 14-ի վերջին պիտի միանամ քաղաքացիական պայմանագիր, այն ժամանակ դեռևս կուսակցությունը չկար, հանրային քաղաքական միավորում էր թիմին, արդեն մայիսին մենք հիմնադրեցինք կուսակցությունը, բնականաբար այդ պահից սկսած դադարեցրել եմ իմ անդամակցությունը այդ կառույցին։ Ես չէի ասի, թե ձեր կողմից նշված հանդիպումները կրթական կամ ուսուցողական բնույթի էին, հակառակը, դրանք հիմնականում տարբեր հարցերի շուրջ բանավեճի մասին էին եւ առանձին դեպքերում կարող եմ ասել, որ անգամ հանդիպումներ են եղել, որոնք կիսատ են մնացել, հատկապես իմ պատճառով, իմ որպես մեղավոր ես եմ հանդիսացել տարբեր սուր հարցադրումների, ընդդիմադիրների, հատկապես դաշնակցության որոշ գործընկերների հետ մի քանի հանդիպումներ ունեցել ենք, որ բավական ծանր է ընթացել։ Ուզում եմ ասել, հանդիպումները այն մասին չէին, որ մենք պիտի ինչ-որ բան իրենցից սովորեինք, սա չեմ ասում իբրև առոգանտություն, սա ասում եմ, որովհետև ընդգծված հակարդիր քաղաքական պատկերացումներ կային եւ նպատակն այն էր, որ մենք հարցեր ունեինք եւ այդ հարցերը ուզում էինք հնչեցնել եւ ստանալ դրանց պատասխանը։ Առանձին դեպքերում դրանք գոհացնում էին, բայց հիմնականում մեծավ մասամբ իհարկե մենք մեր հարցերի պատասխանը չէինք ստանում, ինչը անդադար տարիների ընթացքում իմ մեջ այդպես ամրացրեց այդ համոզմունքը, որ ես պիտի մասնակից լինեմ մի կարևոր երբևէ որևէ մի օր մի կարևոր քաղաքական գործընթացի, այն է մեր երկրում իշխանության փոփոխության։ Սովորեցնել ոչ մի բան տեղի չունեցել, այսինքն այդ հանդիպումները որևէ կրթական սովորեցնող հետևանք չեն թողել, կարելի է այդպես ասել, որ ցանկացած ինֆորմալ շփում մարդկանց հետ բնական է իր մեջ ունի որոշակի տեղեկատվության փոխանակվելու, գուցե թե նաև
կրթական որոշակի բաղադրիչ, եթե ձեր հարցը այդ համատեքստում է, այո, բայց կրկնում եմ, շատ կարևոր ասել, որ այդ հանդիպումների նպատակը դրանք կրթական չէին կամ փորձի փոխանակման, հակառակը դրանք շատ ավելի սուր հարցադրումներ հնչեցնելու, բանավիճելու մասին էին։ Գանք 2018 թվականին հեղափոխության պլանը գծել եք, գլխավորներից մեկն եք։ Շեղումներ եղել են, պարոն Հայրապետյան, ձեզ այն գիծը, որ գծել եք, այսպես պետք է գնալ, հասնել մինչև հեղափոխության։ Մեծ են դրանք շեղումները։ Շատ վերամբարձ է ասված, իհարկե, որ ես հեղափոխության պլանն եմ գծել։ Գլխավոր անձանցից մեկն եք հեղափոխություն իրականացնել։ Թիմը պարզապես կայացրել է որոշում, որ Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետին գնալու, այսինքն արդեն վարչապետի պաշտոնին հավակնելու գործընթացին մենք մեր վերաբերմունքը, քաղաքական վերաբերմունքը պիտի արտահայտենք եւ կայացվել է թիմային որոշում, որ պիտի գործընթաց մեկնարկի։ Պարզապես գործընթացի իրացման կամ իրականացման մեթոդաբանության մեջ է եղել իմ մասնակցությունը տարբեր ակցիաների ճարտարապետությունը գծելու, կազմելու համատեքստում։ Եվ կարող եմ ասել, որ ողջ պրոցեսների մեջ մի շարք տեխնոլոգիաներ ենք կիրառել, որոնց ընդամենը մի քանիսն են պատկանում ինձ իբրև գաղափար, այսինքն եւ պիտի ասեմ, որ իբրև դինամիկ գործընթաց անընդհատ ինչ որ մարտավարություններ փոփոխվում էին։ Օրինակ ապակենտրոն, այսպես ասենք, շարժումը կամ ակցիաների ապակենտրոնացումը ծնվել է միայն այն բանից հետո, երբ մենք Գյումրուց ոտքով քայլերթ կատարեցինք դեպի Երևան եւ ըստ էության կենտրոնացրինք մեր ուժերը Ֆրանսիայի հրապարակում։ Այդ մեթոդը ընտրվել է կամ մեզ առաջարկվել է, ասում են, օպերայի ստորգետնյա ավտոկայանատեղիում քաղաքասարակության մեր ընկերների կողմից եւ այդպես մի շարք, այսպես ասած, նորամուծություններ, ավտոմեքենաների ազդանշաններից մինչև տարատեսակ որոշումներ, որոնք որ կայացվել են, ինչը պիտի ուղղակի ասեմ, եւ ես առիթ եմ ունեցել նաեւ դեռևս 18 թվականին ասելու, որ հնդածս են դրանք ձևավորվել, այսինքն ընդամենը մի քանի, այսպես ասենք, մեթոդաբանական առաջարկներ եմ ես իմ թիմին ներկայացրել, այդքանը թերևս։ Իսկ կպատկերացնեիք այդ ժամանակահատվածում փողոց փակելով, վրաններում գիշերելով եւ այլն, դուք կհասնեիք մինչև այս պաշտոնին։ Կար այդ պատկերացում այդ ժամանակահատվածում։ Ոչ։ Ենթադրում եմ, որ հակառակը պատկերացումները ավելի նեգատիվ էին։ Հնարավոր ազատազրկումից մինչև տարատեսակ քաղաքական հետապնդումներ եւ այդպես շարունակ։ Այսինքն եւ շատ կարեւոր է, որ երբ դու որևէ process ես մեկնարկում, դրա հիմքում դրված է գաղափարը ապրիորի ինքնին չես էլ կարող մտածել որևէ հնարավոր անձնական շահի կամ նվաճումների մասին, որովհետեւ առաջնորդվում ես այդ գաղափարով։ Եվ հակառակը ավելի շատ կարող եմ ասել, որ որոշակի չասեմ վախեր, որովհետև եթե վախեր լինեին, դրանք հետ կմղեին վճռական քայլերի գնալուց, բայց տագնապ անհանգստություններ կային, որովհետև այդ ընթացքում կարող եմ ասել, որ իմ բոլոր ընկերները տարատեսակ զանգեր էին ստանում իրավապահ համակարգից, որոշակի ճնշումների ենթարկվելով, որպեսզի իմ ընկերները ինձ հետ պահեին հնարավոր բոլոր process-ներից հենց հեղափոխական շարժման ընթացքում, բայց մտածել թե որևէ պաշտոն կամ քաղաքական մասնակցություն ներգրավվածություն դրանից հետո ուղղակի ի բնե գոնե թե իմ պարագայում չէր կարող լինել։ Եվ առաջին խոսակցությունները եղել են մայիսի գուցե թե 9-ին, այսինքն երբ վարչապետը ընտրվեց կամ 8-ին, որ դե պիտի վարչապետն ընտրվել է, մենք պիտի համախմբվենք իր շուրջը եւ նաեւ կրենք պատասխանատվություն, քաղաքական առաջնորդություն ստանձնենք, այսինքն առաջին խոսակցությունները պաշտոնի մասին եղել են, երբ թերևս արդեն իսկ ոչ բռնի Թավշյա հեղափոխությունը կայացել էր։
Նաև այդ ժամանակահատվածում դուք երիտասարդ տարիքում նշանակվեցիք Սփյուռքի նախարար, այնուհետև նախարարությունը լուծարվեց, պարոն Հայրապետյան, հիմա չունենք Սփյուռքի նախարարություն եւ այսպիսի բնորոշում են տալիս, որ հեղափոխության մասնակիցների վերաբերմունքն էր սա Սփյուռքին։ Համաձայն եք այս դիրքորոշման հետ։ Իհարկե ոչ, որովհետև ես առիթ եմ ունեցել քանիցս արտահայտվելու, որ թերևս դա եղել է կառավարման մոդելի տարբեր պատկերացումների մասին։ Այսինքն նախարարության գոյությունը չէ, որ պետք է կառավարության վերաբերմունքը արտահայտի Սփյուռքի հանդեպ։ Շատ ավելի շատ կարևոր արտահայտչամիջոցներ կան իրականում, որ պետությունը դրսևորում է ցույց տալու իր վերաբերմունքը։ Այսինքն այս պատմման հետ ես ընդհանրապես համաձայն չեմ, հակառակը ես նաև իմ առաջարկով այդ ժամանակ, երբ ազգային ժողով գնացի, առաջին անգամ կրթության, գիտության երկար հանձնաժողովը, որ միշտ բոլորը կեսից դադարեցնում են, ինչպես ես հենց նոր արեցի, նաև ազգային ժողովի նախագահին ինքս առաջարկեցի, որ նաև առաջին անգամ այդտեղ մանդատի շրջանակներում նախատեսվի նաև Սփյուռքը եւ այդ վերջին երկու տարերից մեկը սպորտ եւ Սփյուռք սպորտներ, մյուսը Սփյուռքներ երկար հապավման մեջ, նաև ինչ որ իմաստով հասկանալով, որ դրանով եւս հարկավոր է որոշակի ազդակներ հղել Սփյուռքին, որ այստեղ ոչ թե վերաբերմունքի փոփոխությունն է, այլ պարզապես կառավարման վերաբերյալ մեր մոտեցումների տարբերությունը նախորդ կառավարությունից ընդամենը։ Նեղացվածություն զգում եք Սփյուռքից դեպի ձեր կառավարությունը։ Նայած Սփյուռքի որ շրջանակներից։ Հանդիպումներ ունենում եք։ Կան շրջանակներ, որ հակառակը շատ ավելի սերտորեն են հիմա համագործակցում կառավարության հետ եւ կան շրջանակներ հատկապես քաղաքական աֆիլիացվածություն ունեցող ավանդական կուսակցությունների հետ որոշակի ասոցիացիա ունեցող կառույցներ եւ այդ կառույցներին մերձ շրջանակներ, որտեղ այո, կապը թուլացել է եւ սա ասում եմ ես մեծագույն ցավով, որովհետեւ իմ պատկերացումն այն է, որ այստեղ տարբեր համայնքներ կամ համայնքային կառույցներ պետք է իմ ընկալումը կամ իմ ցանկությունը ներքին եղել է կլիներ այն, որ մի կողմ դրվեին, այլ Հայաստանի Հանրապետության պետական շահի շուրջ եւ պետական խաղափարախոսության շուրջ անկախ քաղաքական ճաշակներից եւ հայացքներից լիներ կոնսոլիդացիա։ Մեղավորնով էր պարոն Հայրապետյան, թե Սփյուռքից է գալիս թե իշխանությունների։ Մեղավորների հավերժ այդ փնտրտուքին չէի ուզի մասնակից լինել։ Երբեմն լինում են բաներ, որոնք պարզապես դրամաբանական են կամ բնական են, որովհետև նաև պետք է հասկանալ, որ երկար ժամանակ Սփյուռքում Հայաստանի Հանրապետության գոյության եւ դրա պետականության կոնցեպտի վերաբերյալ բոլորովին այլ ձևակերպումներ, սահմանումներ են եղել։ Հայաստանը ցավոք սրտի երկար ժամանակ դիտարկվել է իբրև մի հուզական տարածք, որտեղ կարելի է լավագույն դեպքում տարվա մեջ մեկ անգամ գալ եւ կյանքի ավարտից հետո հուղարկավորվել։ Մեր ընկալումները շատ ծայրահեղ տարբերվող էին այս մոտեցումից։ Մենք դեռ 18-19 թվականից սկսեցինք ազդակներ ուղարկել Սփյուռք, որ Հայաստանը դա արտի ժամանակակից, մոդեռն պետություն է, որը տալու է նոր հնարավորություններ Սփյուռքի իր զավակներին, հայրենակիցներին գալու, տեղափոխվելու Հայաստան, աշխատելու, հարստանալու եւ մյուսներին հարստացնելու։ Սա գաղափարախոսական փոփոխություն էր, որը մարսելու, հասկանալու, ընկալելու եւ այդ խիստ իրարից տարբերվող մոտեցումները եւ ընկալումները իրար մոտարկելու համար հասկանալի է, որ օբյեկտիվորեն ժամանակ էր հարկավոր, բայց այն շրջանակները, որոնք ինքնին կրում էին հենց այն պատկերացումները, ինչ նոր կառավարությունը 18 թվականից հետո, այս շրջանակների հետ ծպահսել բավական սերտ ակտիվ համագործակցություն կա։ Ես կարող եմ մի քիչ ժամանակային ցածկ կատարել եւ ասել, որ այսօր
մենք խոսում ենք տեխնոլոգիական զարգացման մասին, հա, հիմա այս նոր պաշտոնիս համատեքստում եմ մանդատի շրջանակում, հա, ասեմ տեխնոլոգիաների, ռազմարտությունաբերության, տիեզերական տեխնոլոգիաների, ռոբոտաշինության, կիսահաղորդչային ինդուստրիայի բոլոր այն ուղղությունները, որոնց հետ ես առնչվում եմ եւ որոնք մեր նախարարության մանդատի ներքո են, կենսական կարևոր ներգրավվածություն ունեն Սփյուռքի մեր հայրենակիցները։ Եվ դա բացառապես այն պատճառով, որ հենց Հայաստանի նկատմամբ մեր ընկալումները եւ պատկերացումները գաղափարաբանական իմաստով ի սկզբանե նույնական են եղել։ Մեր խոսակցությունները բոլորի հետ Հայաստանի Հանրապետության ուժեղացման, հզորացման շուրջ են։ Հետո նոր արդեն դրանից հետո ոլորտային անելիքներ, աշխատանքի բաժանում, պետության կողմից աջակցություն, իրենց կողմից ներդրում եւ այսպես շարունակ, բայց հիմքը արմատը Հայաստանի Հանրապետության մասին է, ընդ որում ոչ թե պատրանքների Հայաստանի, այլ իսկական Հայաստանի։ Այն Հայաստանի, որը աշխարհը ընդունում է, ճանաչում է, հենց այդ Հայաստանի ուժեղացման գաղափարի շուրջ են այդ զրույցներ եւ աշխատանքը, ընդ որում շատ տեսանելի ու ցցուն արդյունքներով։ Այսինքն, եթե չլիներ Սփյուռքի ներգրավվածությունը, ես ձեզ կարող եմ հիմա շատ բարձրագոչ գուցե կհնչի, բայց թույլ տամ ինձ ասել, որ որևէ պարագայում այն հաջողությունները, որ հատկապես տեխնոլոգիական ոլորտում մենք մինչ օրս գրանցել ենք, չէին լինի։ Եվ այստեղ Սփյուռքի իբրև անկին հարստություն, անգնահատելի մի գանձ Հայաստանի Հանրապետության կողքին է, չեմ ասում կառավարության, դա է այս պահին էական չէ։ Մենք դրանով չենք էլ առաջնորդում, մենք ասում ենք ձեր պետությանը, պետականության կողքին։ Պարոն Հայրապետյան, նախարարությունից հետո տեղափոխվեցիք ազգային ժողով, օրենսդիր մարմին, հանձնաժողովի նախագահ, 44-օրյա պատերազմից հետո հրաժարվեցիք խորհրդարան գալ եւ անգամ չուզեցիք падգամավոր դառնալ։ Ինչն էր պատճառը, խռովել էիք թիմից։ Դուք նշեցիք արդեն ձեր խոսքում պատճառը։ Պատերազմը թիմից խռովելու ոչ պատճառ, ոչ առիթ եմ ունեցել, չեմ բացառում, որ ինձնից եմ խռովել կամ ավելի շատ ներքուստ ինքս ինձ հետ երկխոսությունը բերեց դրան այդ որոշմանը։ Եթե կնկատեք, նաև իմ քայլը հիմնադրամ գնալով ես կամ ես հիմա ուղիղ ասեմ, կարող է չնկատեք, որովհետև դրանք իմ ներքին զգացողություններն են եւ հույզերն են, հիմա ասեմ, ես դրանով նաեւ հստակ իմ դիրքորոշումն եմ հայտնել, որ շարունակում եմ մնալ իմ քաղաքական առաջնորդի կողքին եւ նրա ընտանիքի կողքին, բայց քաղաքականությունից դուրս, այսինքն իմ որոշումը իմ թիմի հետ ճանապարհը դադարեցնելու որևէ առնչություն աղերս չի ունեցել։ Ինձ համար պատերազմը իր հետևանքներով իմ հետ ընթացքում իմ հարազատ մարդկանց կորստով ինձ մղել են որոշակի ինքս ինձ հետ երկխոսության եւ դրա արդյունքում ես հասկացել եմ, որ մի որոշ շրջան ես պիտի վերցնեմ դադար, լինելով ինքս ինձ հետ շատ անկեղծ եւ այդ մասին նաեւ անկեղծորեն ասել եմ վարչապետին։ Ուրախ եմ, որ եղել է հստակ ընկալում։ Ընդ որում ես դա արել եմ ընտրություններից հետո։ Ես եղել եմ ցուցակում, ես եղել եմ շտաբում պատասխանատուներից մեկը, ունեցել եմ հրապարակային ելույթներ, գուցե մեկը կհիշեք Ֆեմիդայի արձանով ելույթս Հանրապետության հրապարակում, բայց նաև խնդրել եմ, որպեսզի լինեմ ցուցակում, որպեսզի որևէ պարագայում չլինի ակնկալիք ինձնից ազգային ժողով վերադարձի։ Ես ցուցակում նախընտրական ցուցակում վերջին 100 գուցե 70-րդ համարն էի, որպեսզի ուղղակի ֆիզիկապես գործնականում դա հնարավոր չլինի անել, որ ես հետագայում ստիպված չլինեմ նորից ընտրություն կատարելու, ինքս իմ արմատներին վերադառնալու, թե թիմին խնդրանքները չմերժելու միջև։ Ես այդ ընթացքում առավելագույնը իհարկե արել եմ, ներդրել եմ, որովհետև հասկացել եմ, որ հունիսյան ընտրությունները իմ ընկալմամբ, իմ պատկերացմամբ, իմ տեսանկյունից դրանք պետականությունը
պահելու եւ կորցնելու միջև էր։ Ես առավելագույնը տվել եմ։ Իմ խիստ համեստ գիտելիքների, կարողությունների, փորձառության շրջանակում ես եղել եմ, որ չկա մի մարդ, որ ուղղակի կարող է ասել, որ ես երերացել եմ։ Այդպես նախ բարեբախտաբար բնությունն ինձ այնպեսին է ստեղծել, որ ես երբ ունեմ որոշում, ես վճռական եմ եւ փաստերն են այդ մասին խոսում։ Ինչ տվեց հիմնադրամը ինքս ձեզ հասցնել։ Հասկացա, ուզում էի հասկանամ նաև պարոն Փաշինյանի հետ հստակ պայմանավորվածություն ունեիք, որ դուք լինելու եք թիմում, բայց խորհրդարան չեք գնալու, դա հստակ պայմանավորվածություն եմ դրանից հետո 1 տարի նաև լինել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության շատ ակտիվ անդամ, այսինքն որոշումների կարևոր որոշումների կայացման ընթացքում ես իմ դիրքորոշումն եմ, կարծիքն եմ հայտնել առանձին հարցերի վերաբերյալ կոշտ դիրքորոշում եմ հայտնել, աջակցել եմ տարբեր որոշումների, այսինքն դա ինքնին իցույց է դնում այն փաստը, որ ես չէ, խռովված եղել եմ, բայց ոչ իմ թիմից, ասացի։ Շատ բաներից եմ խռովված եղել։ Սառացրել եք նաև ձեր հարաբերությունները գործընկերների հետ, ՔՊԱ-ականների հետ ու հիմնադրամում եք, հա, Նիկոլ Փաշինյանի տիկնոջ հիմնադրած Աննա Հակոբյանի։ Ինչ տվեց հիմնադրամում ձեր աշխատանքը եւ ջերմ հարաբերությունները Տիկին Հակոբյանի հետ։ Նախ սկզբից էլի, որովհետեւ եթե ինչ-որ մի բանի չպատասխանեմ, հետո ասելու էին, որ լուր համաձայնություն էր։ Չէ, որևէ մեկի հետ հարաբերություններ սառեցնելու խնդիր չկա, այլ բան, որ գուցե ոչ բոլորի հետ են եղել ի սկզբանե տաք կամ ջերմ հարաբերություններ, դա էլ բացառապես պայմանավորված իմ էությամբ կամ այդ մարդկանց խառնվածքով, բայց այն մարդկանց հետ ում հետ ունեցել եմ ամենօրյա կապ, ջերմ հարաբերություններ, ուրախությամբ պիտի ասեմ, որ ցայսօր էլ դրանք պահպանված են եւ այդտեղ ես կարծում եմ գոնե իմ կողմից իմ մասով բավարար չափով հոգատարություն, ուշադրություն ներդնում եմ այդ հարաբերությունների մեջ, որ այդ որակյալ հարաբերությունները պահպանվեն։ Նման խնդիր չի եղել, ինչ վերաբերում է հիմնադրամին, ես կարծում եմ, որ հետպատերազմական շրջանում նաև իմ մասնակցությամբ եւ այն թիմի, որ ձևավորվեց իմ քայլը հիմնադրամում, վերախմբագրվեց կամ վերաիմաստավորվեց այդ փուլի համար հիմնադրամի գործունեությունը ավելի շատ սոցիալական ծրագրերից արդեն մարդկային կապիտալի զարգացման մեջ ներդրում կատարող մի կարևորագույն կառույցի։ Այսինքն եղած ռեսուրսներով եւ միջոցներով իմ կարծիքով դե տեսեք ներդրվել են 21 թվականից ծրագրեր, որոնք մինչև հիմա իրականանում են։ Հիմա չեմ ուզում առանձին անդրադառնալ դրանց, դա խոսում է այն մասին, որ թերևս, եթե կարճաժամկետ գնահատական տանք այդ ընթացքում իրականացված գործունեությանը, այն կարելի է համարել դրական, որովհետև եթե այդ ծրագրերը ազդեցություն չունենային, այդ ծրագրերը վստահաբար շարունակություն եւս կյանք չէին ունենա։ Իսկ այդ ծրագրերի հիման վրա նաև պետական կրթական քաղաքականություններում են տեղի ունեցել շարժեր դուալ կրթական հատվածից մինչև բարձրագույն կրթական շերտը։ Սա այսինքն ինչ որ իմաստով հիմնադրամի առաքելության իմաստավորման փուլեր, ինչը շատ տրամաբանական էր, որովհետև մենք այլևս նոր իրողություններում էինք գործում, ապրում եւ ես համարում եմ, որ իսկապես ջերմությամբ եմ հիշում իմ աշխատանքը Աննա Հակոբյանի հետ հիմնադրամում եւ նաեւ իմ մյուս թիմակիցների հետ, թե հոգաբարձուների խորհրդի եւ թե գործադիր մարմնի իմ գործընկերի հետ։ Պարոն Հայրապետյան, նախարարություն վերադարձակ այն ժամանակահատվածում, երբ սկանդալ էր տիրում ձեր նախարարության շուրջ, որովհետեւ Բետա նախարարության մասն է խոսքը։ Այո, Բետա նախարարության մասն։ Ոչ թե վերադարձալ եկա։ Նշանակվեցիք այն ժամանակահատվածում, երբ որ Ավետ Պողոսյանը ստիպված էր լքել պաշտոնը, հետո Խաչատրյանը լքեց, որովհետեւ Արբանյակը թռել էր եւ չէինք հասկանում ինչ է կատարում երկնակամարում։ Հակառակ հերթականությամբ։
Ես աշխատել եմ Ավետ Պողոսյանի հետ։ Պողոսյանի հետ աշխատել եք, հետո երբ որ Խաչատրյանն էր, ավելի խորացան խնդիրները։ Ինչ էր կատարվում ոլորտում եւ ինչպես կարողացաք կարգավորել այն հարցը, որ ուր էր այն արբանյակը թռել հայկական ու ինչ էր խանգարում մյուս արբանյակներին։ Ես հասկանում եմ, որ դուք էլ ձեր աշխատանքն եք անում, պիտի իհարկե փորձեք նաև հետաքրքրացնել, չեմ բացառում, որ անհետաքրքիր է ստացվում մեր զրույցը։ Դրա համար չէ, ես ուղղակի հանրության մտահոգող հարցեր ձևակերպումներ եք անում։ Ես կար սկանդալ նախարարությունում։ Ինչ էր եղել արբանյակի հետ։ Մենք դա ենք ուզում պարզել։ Ես չգիտեմ ինչ էր եղել։ Արբանյակը թռել էր եւ տեղեկություններ կար, որ հայկական արբանյակը խանգարում է երկնակամարում մյուս արբանյակներին։ Ինչ էր կատարվում։ Ես դրա համար ցեզ եմ այդպես կարող է լինել պրակտիկայում եւ այդ ամեն ինչը շտկելի լուծելի խնդիրներ են, որոնք լուծվեցին շատ արագ, բայց դա անվանել սկանդալ ինչ որ չէ, իսկապես կարծում եմ, որ սա այն թեման չէ, որի վրա արժի ընդհանրապես կենտրոնանալ, որովհետև արբանյակի բարեհաջող առաքելության ավարտի մասին մենք արձանագրեցինք ամիսներ առաջ, ցույց տալով թե արբանյակի ծրագիրը ինչ տվեց մեզ, եւ բացառապես այդ ծրագիրը հիմք հանդիսացավ մեր նոր ամբիցիաների համար, որովհետև դրա արդյունքում Հայաստանի Հանրապետությունը ձևավորվեց վերջին գոնե, հետսովետական շրջանում առաջին անգամ ձևավորվեց տիեզերական ոլորտում բավական լուրջ մասնագիտական կարողություններով թիմ, որը սովորեց արբանյակ կառավարել, արբանյակից ստանալ լուսանկարներ, մշակել այդ լուսանկարները, կիրառության տալ այդ լուսանկարները եւ հիմա մենք ավելի լուրջ տեխնոլոգիական եւ տեխնիկական հագեցվածությամբ նոր արբանյակներ ունենալու խնդիր ենք ինքներս մեր առաջ դրել կառավարության ներսում եւ ես պատասխանատու ասում եմ, ինչպես նախկինում եմ ասել, չլիներ այդ ծրագիրը, մենք այսօր այդ ամբիցիաները ունենալու իրավունք ուղղակի չէինք ունենա եւ ամեն ինչ աստիճանաբար է զարգանում, դա ինչ է տալու, կբացատրենք մեր հանրության օրինակ արբանյակը։ Մենք օրինակ անդադար խոսում ենք, Ջերմուկում ադրբեջանցիները եկան Գեղարքունիքում մտան մեր տարածքներ եւ այլն, իբրև թե արբանյակը պետք է օգներ, որ մենք հասկանայինք ինչա կատարվում։ Արդյոք դրա նպատակով էր դա իրականացվել կամ դա չիրականացվեց։ Հանրությանը ներկայացնենք նպատակը։ Ցանկացած երկիր, եթե դուք հղում եք կատարում անվտանգային կողմին, տարատեսակ հետախուզական իր անելիքները, իրացնելիս, ես մեր մասին հիմա չխոսեմ, ընդհանրապես աշխարհում օգտագործում է տիեզերական տեխնոլոգիաները։ Երկրներ, որոնք որ չունեն իրենց սեփականը, ձեռք են բերում, գնում են տարատեսակ լուսանկարներ, երկրներ, որոնք ունեն իրենց սեփականը, նաև ի թիվս այլ խնդիրների սպասարկման համար գյուղատնտեսություն, հանքարդյունաբերության վերահսկողություն, տարատեսակ գործառույթներ իրականացնելու համար ջրհեղեղների ժամանակ համապատասխան կարևոր որոշումների կայացման համար անհրաժեշտ լուսանկարներից մինչև անվտանգային խնդիրներ լուծվում են արդեն սեփական արբանյակների կողմից արված լուսանկարների, տիեզերալուսանկարների կամ երկրի հեռավար դիտարկման արբանյակների արած լուսանկարների միջոցով։ Այսինքն սա եւ անվտանգային, եւ տնտեսական, եւ գիտական, եւ տեխնոլոգիական բաղադրիչ ունի իր մեջ։ Շատ տրիվիալ է։ Առաջիկայում, այսինքն, եթե մենք ինչ-որ խնդրի առաջ կանգնենք, մենք կարող ենք ասել, որ այդ հարցը կարող ենք լուծել արբանյակների միջոցով։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես աշխարհի երկրների մեծամասնություն, որոնք չունեն իրենց արբանյակները, ունեն գործընկեր կառույցներ միջազգային, որոնց հետ համագործակցում են իրենց կարիքների հիման վրա տարատեսակ լուսանկարներ ստանալու։ Ես հույս ունեմ, որ ապագայում Հայաստանը նաև կունենա իր նոր արբանյակը կամ արբանյակները եւ հիբրիդ ձևաչափով կշարունակի իր կարիքների սպասարկումը իրականացնել։ Այսինքն այս իմաստով դա մեզ տալու է պարզապես հավելյալ սուվերենություն, ինքնուրույնություն մեր կարիքների համար ունենալ տիեզերալուսանկարներ։ Բայց նաև չմոռանանք, որ տիեզերական տեխնոլոգիաները դա հրթիռաշինությունից մինչև գիտահետազոտական տարբեր ուղղությունների զարգացում է, կապի ոլորտ է, որովհետև արբանյակները միայն լուսանկարահանումներ չեն անում, նաև կան կապի արբանյակներ, որոնք հնարավորություն են տալիս երկրներին ունենալ իրենց սուվերենությունը կապի ոլորտում
եւ այդպես շարունակ, այսինքն օրինակ կապի ոլորտի արբանյակները արդեն այլ օրբիտալ բարձրությունների վրա են, քան լուսանկարահանող արբանյակները, բայց դա էական չէ, այսինքն ընդհանրապես տիեզերական ուղղությունը երկրին տալիս է մեծ հնարավորություններ անվտանգայինից մինչև տնտեսական զարգացում, մինչև գիտություն եւ տեխնոլոգիաներ։ Պարոն Հայրապետյան, նաեւ երբ որ հեղափոխություն էր իրականացվում, արձանագրեցին հեղափոխության ժամանակահատվածում մերժում էինք նաև կոռուպցիան, նշում էինք, որ իշխանությունները ասում էր, որ պետք է նախկինների արվածը չկրկնվի, կոռուպցիա չպետք է լինի, չարաշահում չպետք է լինի։ Բայց ձեր իշխանության ժամանակահատվածում այդ սկանդալները լինում են, չնայած դուք համաձայն չեք այդ սկանդալ բառի հետ, բայց սկանդալ եղավ Անիֆի դեպքով։ Համաձայն չեմ սկանդալ բառի հետ այն դրվագով, որտեղ սկանդալ չի եղել։ Հակառակ դեպքում սկանդալներ լինում են մեր երկրում։ Եղավ, ձեր իշխանության ժամանակ կոռուպցիա եւս հավերժ ու հավիտյան լինելու են սկանդալներ մեր երկրում։ Կոռուպցիոն թե այլ բնույթին է։ Տարբեր։ Քանի մարդը կա, ընդհանրապես ոնց է, չէ՞, բնությունը մարդուն ստեղծում։ Տրվում է բանականություն, բայց ոչ արհեստական, բնական, շատ բնական բանականություն, եւ մարդը ինքը իր կյանքի ընթացքում անընդհատ կայացնում է որոշումներ, կատարում է ընտրություններ։ Հիմա ընտրությունը տրվել գայթակղությանը, թե չտրվել գայթակղությանը, ընտրությունը ունենալ կամ լսել ներքին ձայնին ու ներքին ուժ դրսևորել կամ դրսևորել մերժելու այդ գայթակղությունները, թե ոչ։ Հետևաբար, քանի մարդը կա, եթե մի քիչ փիլիսոփայական տեսանկյունից նայենք, ես դες խոստանում եմ, որ կոռուպցիան հավիտյանս հավիտենից լինելու է երկիր մոլորակում, թևածելու է։ Այստեղ խնդիրը համակարգային կոռուպցիայի դեմ պայքարն է եւ ընդհանրապես հասարակության շրջանում կոռուպցիոն ոնց պիտի կոռուպցիան հաղթահարվի։ Դրա համար նախ կարևորագույն, եթե չենք խոսում համակարգային կոռուպցիա, համակարգային կոռուպցիան դա քաղաքական կամք է պահանջում եւ ինստիտուցիոնալ բարեփոխումներ։ Արդյոք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի բավարար չափով կամք, անշուշտ ունի։ Իմ մոտեցումը սա է հստակ։ Ես դες մի բան նաև ասեմ, որ եթե չունենար, իմ կարծիքով ուղղակի 7.5 տարի չէր կառավարի։ Սա իմ մոտեցումն է, իմ պատկերացումն է։ Բայց հեղափոխությունից շեղվել եք, պարոն Հայրապետյան, դուք չեք համաձայնվում դրա հետ։ Ընդհանրապես կոռուպցիան արմատախիլ անելու համար նախ արմատախիլ ասվածը էլի շատ հարաբերական է։ Իմ պատկերացումն այն է, որ այն այդուհանդերձ մշտապես դրսևորվելու է ճիշտ այն պատճառով, որ ես նշեցի, դրա համար պարզապես պետք են մշտական, շարունակական հանրային կառավարման բարեփոխումներ, որոնք պիտի մեծացնեն, ել ավելի մեծացնեն թափանցիկությունը, պրոֆեսիոնալ արդյունավետ կառավարումը, թվայնացումը, որովհետև թվայնացումը եւ ավտոմատացումը զգալիորեն նվազեցնելու է մարդ շփումը եւ այստեղ նաեւ մեր նախարարությունը կարեւոր առաքելություն ունի եւ մենք դա փորձում ենք մեծ դժվարությամբ, բայց փորձում ենք հնարավորինս առաջ տանել թվային վերափոխման օրակարգը Հայաստանում, որը նաեւ բացի արդյունավետ պրոդուկտիվ կառավարումից վերելու է նաեւ զգալիորեն թե կոռուպցիոն ռիսկերի նվազեցման եւ թե դրանց արդյունքում հնարավոր հավելյալ հետևանքների ստեղծմանը, չեզոքացմանը եւ այստեղ ես կարող եմ ասել, որ հանրությունը ուղղակի պիտի նայի այն քայլերին, որ կառավարությունը տարիներ շարունակ կատարում է։ Արդյոք այն տեմպերը, որոնցով դրանք իրականացվում են, կոնկրետ ինձ կամ կառավարությանը բավարարում են, ոչ այնքան։ Ես կարծում եմ, որ գուցե հնարավոր կլիներ որոշ գործընթացներ իրացնել մի քիչ ավելի արագ, քան որ մենք արել ենք, բայց մեր կամքի եւ վճռականության առումով հարցադրում լինել չի կարող։ Սա ես շատ հստակ եմ ասում ձեզ։ Իսկ համընդհանուր, երբ մենք խոսում ենք ընդհանրապես հասարակությունների մասին, այդտեղ նորից պիտի հիմա շատ ենք մենք խոսում կրթության մասին եւ դա շատ լավ է, որ շատ ենք խոսում, որովհետեւ նախկինում որպես պատգամավոր, եթե այն ժամանակ հաշված մարդիկ էին ամբիոնից կրթության կարեւորության մասին խոսում, այսօր բոլորն են խոսում եւ դա ինձ շատ է ոգևորում, ուրախացնում ու հուսադրում։ Արդեն կրթության մակարդակի բարձրացումը եւ յուրաքանչյուր մարդու մեջ իր
ներուժի առավելագույն իրացումը բերելու են նաև նրա կյանքի որակի բարձրացման, կյանքի որակի բարձրացումն էլ զգալիորեն կրճատելու է տարատեսակ առնվազն գոնե կարիքից դրդված, ոչ թե ագահությունը միշտ կարծում եմ կլինի, դա արժե համակարգային այլ խնդիր է, այլ բարձրապես կարիքից դրդված կոռուպցիոն դրսևորումները զգալիորեն կնվազեցվեն, երբ որ երկրում կլինի այն բարեկեցության մակարդակը, որի մասին մենք երազում ենք, այդտեղ տրամաբանական է, որ դա եւս կնպաստի այդ ծավալների կրճատման, այսինքն եւ ինստիտուցիոնալ առումով, այսինքն ավելի շատ ինստիտուտների պետական համակարգի եւ համընդհանուր հասարակության տեսանկյունից, ես կարծում եմ, որ դրական տեղաշարժ ակնհայտ է, որ ունենք։ Նաև ձեր իշխանություններին մեղադրում են այն բանի համար, որ երկրում ունենալով անվտանգության խնդիր, դեռ պատերազմից հետո ունենք գերիներ, Ադրբեջանում ձեր համար, իշխանությունների համար թիվ 1 խնդիրը համարվում է կաթողիկոսի հեռացումը վեհարանից, նրա ուխտադրժության հարցն է քննարկվում, նրան տարբեր թեմաների հետ կապված մեղադրանքներ է հնչում։ Դուք համակարծիք եք այս ամենի հետ։ Նախ այդ գնահատականի հետ համաձայն չեմ։ Պետությունը այնպես չէ, որ համարակալում է եւ ըստ այդ հերթականության իր ռեսուրսները կենտրոնացնում, այսինքն օրինակ եթե խոսում է հոգեվոր նորոգման օրակարգի մասին, իբրև առաջնահերթ օրակարգ, ուրեմն դա պիտի լինի ինչ-որ այլ կարևոր առաջնահերթության հաշվին, ես դրա հետ համաձայն չեմ։ Հոգեվոր նորոգում եք սա համապարփակ։ Երկխոսությունը միտված է այն դիսկուրսը, որ բացվել է, միտված է հոգեվոր նորոգման մասին։ Ինձ համար անձնապես պիտի ասեմ, որ շատ ծանր թեմա է, ընդհանրապես եկեղեցու հետ կապված որևէ խոսակցություն, հատկապես երբ այդ խոսակցությունը արատավոր երևույթների մասին է, բայց ես որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, հավատացյալ քրիստոնյա մարդ, պետք է ասեմ, որ դեռևս շատ վաղուց ունեցել եմ աննկարագրելի մեծ հիասթափություն, որքան շատ շփվել եմ տարբեր հոգևորականների հետ եւ ճանաչել, ծանոթացել այն բարքերին, որոնք տիրել են։ Ես իբրև հավատացյալ կցանկանայի, որ այդ հոգևոր նորոգումը լիներ եկեղեցու ներսում, չհասունանար այն պահը, երբ այդ հոգևոր նորոգման օրակարգի մասին, օրինակ, իշխանությունը խոսեր, բարձրաձայներ։ Եվ ես ձեզ մի բան ասեմ։ Այնինչ հիմա ես ձեզ ասում եմ, ինձ ծանոթ հոգևորականների 95%-ը դա կիսում է։ Պարզապես նրանց այդ 95%-ի 100%-ը ասում է, որ ուղղակի ստեղծված փակ համակարգի այն մթնոլորտում, որում իրենց ծառայությունն են մատուցել հոգևոր, չի եղել պարզապես հնարավորություն այդ հարցը օրակարգ բերելու, ցանկացած հնարավորություն եւ փորձ վիժեցվել է տեղում։ Վախի կաթողիկոսի կողմից պիտի վիժեցվի ըստ ում կողմից պիտի վիժեցվի։ Ասում են թևեր կան ձևավորված, դուք ինչ տեղեկություններ ունեք։ Այն հոգևորականների, որոնց հետ ես տարիներ շարունակ ունեցել եմ ու պահպանել եմ բավական այսպես սերտ հարաբերություններ, հատկապես այն հոգևորական եւ մի բացառապես այն հոգևորականների, որոնց համարել եմ հոգևոր մարդիկ, նրանց ում չեմ համարել, ինձնից շատ հեռու կիլոմետրերով վանել եմ եւ հենց իրենք են պատճառը, որ ես խորը հիասթափություն եմ ունեցել հասկանալով ինչ է կատարվում ներսում, բայց կներեք այդ իրողություններն են նաեւ բերել նրան, լավ էսպես ասեմ, 2020 թվականի ապրիլին, եթե չեմ սխալվում, կաթողիկոսը հանրային հրապարակային հայտարարությամբ հանդես եկավ ի պաշտպանություն Ռոբերտ Քոչարյանի, բարձրացնելով խափանման միջոցի փոփոխության հարցը։ Չեմ ուզում ասա, հիմա առաջին անգամ պիտի ասեմ, չգիտեմ էլ հիմա ես ճիշտ եմ անում, որ դա ասում եմ թե ոչ, բայց ներքին ձայնից կլսեմ ու ասեմ, որ իր հետ խոսել եմ այդ թեմայով եւ ես ասել եմ, որ ես այդտեղ լուրջ ռիսկեր եմ տեսնում
եկեղեցու հիմքերը սասանելու տեսանկյունից, որովհետև իմ ընկալմամբ եկեղեցին բոլորովին այլ բանի մասին է, բոլորովին այլ առաքելություն ունի, քան դատավորի վրա ճնշում գործադրելը։ Ես ակնկալել եմ մինչև վերջին պահը, որ պիտի ստանամ մի այնպիսի պատասխան, որը կփարատի իմ վախերը, եւ որովհետեւ ես շատ մեծ տագնապով էի այդ հանդիպանը գնում, ես ուղղակի ցնցվել էի, երբ այդ հայտարարությունը տեսա։ Այդ պատասխանը ցավոք սրտի, այսպես մեղմ ասեմ, ու շատ մանրամասների մեջ չխորանալով, չփարատեցին իմ անհանգստությունը ընդհանրապես։ Եվ այդ պատասխանից ես հասկացա, որ սա ըստ էության ինչ որ մի բանի սկիզբ է, եւ ոչ թե ինչ որ բանի շրջափուլի ավարտ կամ ամփոփում։ Դա շարունակվեց իհարկե արդեն հետպատերազմական շրջանում վարչապետի հրաժարականի պահանջով, մինչդեռ նորից ես ակնկալում եի եկեղեցուց այդ դաժանագույն փուլում մեր ազգի ու պետության համար թերևս պատմության ամենածանր էջերից մեկն էր, այլ դիրքորոշում, ոչ թե դիրքորոշում, այլ կեցվածք, հոգատարության բացառիկ մի բան, ոչ թե իշխանությունների նկատմամբ քավլիցի, այլ իր մարդկանց, իր հոտի, իր հետևորդների նկատմամբ եւ ազգի ցավը ամոքելու, բուժելու օրակարգով պիտի եկեղեցին հատկապես այդ փուլում կարող էր առավելագույն ակտիվություն ցուցաբերել եւ ի պատիվ շատ եւ շատ անհատ հոգեվորականների իրենք հենց այդ միսիան էլ ստանձնել էին ու խոնարհումս իրենց դրան հաջորդեցին ինչ որ շարժումներ եւ քաղաքական, որը թերևս վերջնականապես նպաստեց եկեղեցու քանդման օրակարգին։ Եթե նկատեք տարիների ընթացքում որպես այդպիսին հանրային հրապարակային ուղիղ այդչափ ծանր ու բարդ դիսկուրս վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի ունեցել, հասկանալով, որ դա կարող է ծանր հետևանքների բերել եւ անընդհատ անդադար հույս ունենալով, որ եկեղեցու ներսում այդ խոսակցությունները կբացվեն եւ իրենց հանգուցալուծումը կստանան։ Այսինքն եկեղեցու ներսում կգտնվեն մարդիկ, եպիսկոպոսներ, որոնք կասեն, որ մեր մյուս եղբայրը, որ եպիսկոպոս էր ու հայտարարեց, որ ուզում է դառնալ վարչապետ, պետք է նրան բաց թողնել։ Անկամ 23-24 թվականներին ես միամտաբար շարունակում էի հույսեր փայփայել, որ եկեղեցին իր խոսքը կասի, հոգևոր գերագույն խորհուրդը իր գոնե այդ ժամանակ, թեև արդեն շատ հեռուն էինք մենք գնացել կամ իրենք գնացել, իրենց խոսքը կասեն եւ հեռու կվանեն քաղաքական ցանկացած process իրենցից, պահպանելով իրենց չասեմ ընդդիմադիր կեցվածք, այսինքն այլ ճշմարիտ իրենց տեսանկյունից կեցվածքը, իրենց տեսանկյունից արդարացի կեցվածքը, պահանջատեր կեցվածքը իշխանությունների հանդեպ եւ ավելին ասեմ, կարծում եմ դա շատ օգտակար կարող է լինել, բայց պահանջկոտություն ոչ թե քաղաքական նպատակներից ելնելով, այլ երկրի պետական, ազգային պետական շահերից ելնելով եւ 2023-24-ին երբ էր այդ շարժումը, այսպես կոչված սրբազան 24-ին էր։ Ես վերջնականապես կարճ ասած ես ինքս ինձ համար արձանագրեցի, որ առաջնորդությունը հայ առաքելական եկեղեցու առաջնորդությունը ստանձնած մարդիկ այլ նպատակներով են առաջնորդվում, դա էլ բերեց այն կարևորագույն դիսկուրսին, որով մենք հիմա ընթանում ենք։ Բայց գնալ հաղորդություն ստանալ Bentley ունեցողից, եպիսկոպոսից, որ տարիներ շարունակ հերթով կխոսենք։ Ես ասեմ, որ այսինքն այն ինչ կա մեղմ ասած շատ հեռու է մեր երազանքների սցենարից, բայց թերևս տարիների ընթացքում այն տենդենսները, այն գործընթացները, որ հենց եկեղեցին ցույց է տվել, եւ դրան ներսում զրո հակազդեցությունը, բայց առանձին զրույցներում համընդհանուր դժգոհությունը
բերել է նրան, որ շատերը սկսել են խոսել հոգևոր նորոգման անհրաժեշտության մասին։ Սա իմ ընկալմամբ եւ իմ հստակ արձանագրումն է, որ եկեղեցու ներքին գործերին ոչ թե խառնվել է, այլ այլ վերադարձ մեր արմատներին, արժեքաբանական կարևոր նորոգում, որը գուցե համեմվում է կամ ուղղորդվում է առանձին երբեմն ոչ այնքան հաճելի կամ ոչ այնքան ընդունելի նյուանսներով, դրսևորումներով։ Ես ասում եմ որպես հավատացյալ, որ ընդհանրապես ես առհասարակ կուզեի, որ մենք այս տեղում չհայտնվեինք, բայց ես հույս ունեմ, որ եւ ես նաեւ այսօր ստանում եմ ազդակները տասնյակ հոգեվորականներից եւ ոչ այն մարդկանցից, ովքեր հանրային հրապարակային խոսել են, բայց պատրաստվում են առնվազն իրենց համոզմամբ խոսել ներսում համարել, որ դա ներքին խոսակցություն է, որ արդեն վաղուց հասունացել էր, բայց հիմա անդառնալի են փոփոխությունները եկեղեցու ներսում, ճիշտ այնպես ինչպես պահանջվում է իշխանությունների ներսում առողջ վերափոխումը մշտապես օրակարգային հարց է եղել։ Նա ով շեղվում է արժեքային գծից եւ նա ով հեռանում է իր արմատից եւ նա ով դավաճանում է ինքն իրեն, հանրությունը գալիս եւ այդ փոփոխությունը անում է։ Կճոյանը չի շեղվել, պարոն Հայրապետյան, Կճոյանը եպիսկոպոսը, որից հաղորդություն ստացավ Նիկոլ Փաշինյանը, դուք դա ճիշտ եք համարում։ Առանձին անհատ հոգեվորականների նկատմամբ, եթե նաեւ նկատեցիք կաթողիկոսի անձի հանդեպ էլ ես գնահատականներ չեմ տալիս եւ մնում եմ կատարելապես կոռեկտության սահմաններում եւ ապագայում եւս խնդրում եմ ինձնից չակնկալել, որ ես կանցնեմ որևէ սահման, ցանկացած հոգեվորականի նկատմամբ իմ վերաբերմունքը դրական, բացասական կամ նեյտրալ, դա իմ ներքին խնդիրն է, ես այդ մասին ընդհանրապես չեմ բարձրաձայնում, ինչը չի նշանակում, որ դուք դա չեք կարող անել, չեք կարող ձեր գնահատական ունենալ, ես դրա համար դրա վրա չեմ կենտրոնանում, անձերի եւ անհատների վրա չեմ կենտրոնանում, ես ասում եմ եղել է համընդհանուր դժգոհություն, դա տարիների ընթացքում դրսևորվել է շշուկներով, այսօր ստեղծվել է, բացվել է հնարավորություն, որպեսզի հոգեվորականները ներսում արտահայտվեն։ Դա ընդհանրապես չի նշանակում, թե ես գիտեմ կամ պատկերացնում եմ, թե դա ինչով է հանգուցալուծվելու։ Պատարակներ են, բայց չեք մասնակցում պատարակներին ձեր թիմի հետ։ Չեմ մասնակցում, ոչ թե հիմա, այլ ավելի քան 3 տարի չեմ մասնակցում։ Ձեր որոշումն է որևէ պատարակի չմասնակցել։ Չէ, ընդհանրապես որևէ պատարակի, ոչ թե քաղաքական թիմի հետ չգնալու որոշում։ Հենց դա եմ ասում, երբ ժամկետ եմ ասում, ժամկետի մեջ ձեր հարցի պատասխանն է թաքնված։ Երբ ես ասեի 3 ամիս պատարակի չեմ գնում, դուք պարտավոր էիք կասկածել, որ դա քաղաքական որևէ դիրքավորում, դիրքորոշում կամ չգիտեմ ինչ է։ Ես ասում եմ արդեն վաղուց ես պատարակների չեմ մասնակցում։ Նաև անդրադառնանք պարոն Փաշինյանի հետ ձեր աշխատանքին, որ ապագայում կստեղծվի այնպիսի մի հնարավորություն ինձ համար, չեմ կարծում, որ դա հնարավոր կլինի մոտ ապագայում, բայց կգա մի օր, որ ես նորից ի վիճակի կլինեմ, կկարողանամ մասնակցել պատարակների։ Փաշինյանի հետ աշխատանքին կուզեի անդրադառնալ, ինչպիսին է պարոն Փաշինյանը, որպես ընդդիմադիր գործիչ, այլ էր հիմա որպես վարչապետ եւ ի վերջո հեշտ է նրա հետ աշխատանքի։ Նաեւ հիշեցնեմ, որ ես հայկական ժամանակում եմ աշխատել իր հետ։ Վաղուց գիտեք միմյանց։ Թե այդ շրջանում իհարկե որպես խմբագիր օրենսդիր իր գործունեության վրա էր իհարկե կենտրոնացած, բայց լինում էին առիթներ աշխատանքային հարաբերություններ ունենալու տարբեր փուլերում տարբեր կերպ են դրանք ընթացել։ Ես կարող եմ ասել, որ հիմա երևի ամենաներդաշնակ փուլն է աշխատանքի, երևի նախ տարիներն են մեզ հղկել, հետո ավելի լավ են մենք հասկանում մեկ-մեկու ոճը, աշխատանքային ոճը եւ շատ հստակ են նաեւ իմ անելիքները, երբ իմ անելիքները եւ ինձնից ակնկալիքները հստակ են, կարծում եմ, որ առնվազն աշխատանքային փոխհարաբերություններում խնդիրներ չեն կարող լինել։ Խնդիրները օրինակ կարող են լինել այս կամ այն հարցի խնդրի լուծման
շուրջ մեր պատկերացումներում, ոչ թե խնդիր, այլ տարբերություններ, խոսելով, փաստարկավորելով, հիմնավորելով հնարավորինս մոտարկվում են, հղկվում են եւ process է, այդ process-ի ընթացքում ներդաշնակեցվում են մեր աշխատանքները։ Եթե քաղաքականությունից որոշի դուրս կգաք Վան Հայրապետյան Փաշինյանի հետ որոշում ունեք այդպեսին։ Մտածել եմ այդ մասին։ Երևի հիմա կդժվարանամ այդ հարցին պատասխանել, բայց կարող եմ ասել, որ իմ քաղաքական մեծ քաղաքականություն մուտքը պայմանավորված է եղել իր հանդեպ իմ հավատով, այսինքն ընդ որում ունենալով մի շարք հարցերի կրկին եմ ուզում ընդգծել, նաև մինչև հիմա կարծում եմ ապագայում եւս տարբեր հայացքներ կամ հայացքների մոտեցումների տարբերություններ, ես կարծում եմ որ դա շատ գեղեցիկ է ու շատ առողջ է, եւ նաև ես ինձ ուրախացնում է այն փաստը, որ ես ունեմ բավարար տարածք, փոխաբերական իմաստով տարածք դրանք արտահայտելու, հնչեցնելու, բայց կան հիմնարար մի քանի արժեքներ, այդ արժեքներին իր հավատարմությունը եւ կարճած մնալը եւ դրանցից քայլ հետ չդնելը, չընկրկելը, նաև ինձ մղել են, ինձ բերել են այն մտքին, որ ես կարող եմ իրեն հավատալ եւ իր հետ ճանապարհ անցնել։ Այսինքն չեմ թաքցնի, որ այդ սկզբունքային կամ արժեքային կապը կա եւ ի ուրախություն ինձ պահպանվել է, չպահպանվեր ես չէի լինի այստեղ։ Չգիտեմ դա ինչ որ ձևով պատասխանն է ձեր հարցի թե ոչ, անկեղծորեն չգիտեմ, բայց կրկնում եմ, այդ հիմնարար արժեքներին հավատարմությունը եւ իմ դրանց հավատալը եւ այդ արժեքներով իմ առաջնորդվելն է նաեւ հիմքը, որ ես այսօր կառավարությունում եմ եւ իմ քաղաքական թիմում եմ ու քանի դեռ այդ արժեքները պահպանվելու են, ես մնալու եմ այդ թիմում, եթե ուղղակի ապագան որևէ այլ բան ինձ համար չմտածի, առնվազն այդ պատճառով չի լինի իմ հեռանալը քաղաքականությունից։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, ես ունեմ բլից հարցեր, որոնք կխնդրեմ մի քիչ արագ պատասխանել, պարոն Հայրապետյան։ Փորձենք։ Ով է ձեր թիմում ձեր ամենավստահելի ընկերը։ Նիկոլ Փաշինյանին եմ ամենաշատը վստահում ինձնից հետո։ Ինքս ինձ վստահում եմ 100%-ով, հետո իրեն։ Ում վրա կհենվեք ՔՊ-ում։ Պատասխանեցի այդ հարցին։ Օրենսդիր թե գործադիր։ Գործադիր։ Ինչու։ Հենց բարի մեջ գործ անող քան օրենքներ գրող։ Իհարկե ես 11 ուղղակի ասացի կարճ պատասխանեմ, պատասխանեցի կարճ։ Ընտրության դեպքում հետաքրքիր։ Ես 11 օրենքի հեղինակ եմ եղել 19-ից 21 թվականներին, որը 5 ամենաակտիվ պատգամավորներից մեկն է ինձ դարձրել։ Այնպես չի որ ես անգործության էի մատնված կամ պարզապես աշխատավարձ ես տանում, ես իրոք փորձել եմ աշխատել, բայց ներքին բավարարվածության, այսպես լցված լինելու եւ ինքդ քեզ հետ ներդաշնակ լինելու համար տարբեր մարդ տարբեր բնույթի է։ Ես ավելի շատ այդ բավարարվածությունը եւ իմ աշխատանքի նկատմամբ կիրքը իհարկե ստանում եմ գործադիրում։ Ինչքան է գնահատում ձեր աշխատանքի արդյունավետությունը 10 բալանոց սանդղակով։ 10-ից 6 առանձին դեպքեր լինում են երբ ինչ-որ մի բան ստացվում է շատ կոնկրետ, որին երկար պատրաստվել ես ու գնացել ես 7։ Եթե այսօր պետք է հրաժարական տայիք, ինչը կլիներ դրա գլխավոր պատճառը։ Երկուսը։ Առաջինը, երբ ես տեսնեմ, որ չի ստացվում ինձ մոտ, երկրորդը, երբ ես համարեմ, որ իմ առաքելությունը բարեհաջող կատարել եմ։ Երկրորդին ավելի մոտ է։ ՔՊ նախընտրական շտաբ թե հանգիստ Եվրոպայում։ Ես արդեն շտաբում ներգրավված եմ, առաջին ընտրատարածքի պատասխանատուն եմ լինելու։ Հետո նոր Եվրոպա։ Մեկ նախադաս Եվրոպա թե չէ, կյանքը ցույց կտա։ Կգնաք կանցկացնեմ մարցակուրտս։ Մեկ նախադասությամբ ինչն է ձեզ առավել ցավեցնում ոլորտում։ Չգիտեմ, ցավեր չունեմ։ Որն է այն իրողությունը, որ նախարար դառնալուց հետո հասկացել եք, բայց նախկինում չգիտեիք։ Շատ բաներ։ Ընդ որում վաղը էլի ինչ որ բաներ վստահեցնում եմ ձեզ կիմանամ, որ այս պահին չգիտեմ, մարդկային էությունը բացահայտելուց մինչև տարոտեսակ մարտահրավերներ դրանք կառավարելու հմտություններից, այսինքն շատ բաներ, անթիվ բաներ եւ դա լավ է։ Ձեր աշխատանքային օրը քանի ժամ է իրականում։ 9-ից մինչև
առավելագույնը 8-ը լինում է 7-ին եմ գնում, լինում է եղել է 6:30 եմ գնացել, նայած հավատացնում եմ ձեզ, որովհետև օրինակ 18 թվականին այդպես չէր։ 18 թվականին ես երեկոյան 10-11-ից շուտ չէի գնում, բայց դա պարծենալու պատճառ չի։ Նախ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում ես ունեմ երազանք, այսպես պայմանական անվանել եմ գերազանցության նախարարություն դարձնելու, որի կարևորագույն նախապայմանը լավ որակյալ թիմի ձևավորումն է։ Մասամբ այդ խնդիրը լուծել եմ, այսինքն այդ դելեգացիան պատվիրակումը վերևից ներքև իրականացվում է բարեհաջող եւ երբ կա թիմ, նաեւ դու երբեմն կարող ես քեզ թույլ տալ ինչ որ դադար վերցնելու, որովհետև գործընթացները ընթանում են եւ չի լինելու քաոս, ամենը չի քանդվելու եւ երկրորդ իսկապես հատկապես մտավոր աշխատանքը քամում է, հոգնեցնում է եւ ես 18 թվականին շատ ավելի երիտասարդ էի, քան հիմա, ես պիտի խոստովանեմ, որ ուղղակի հատկապես օրվա վերջին հատվածում իսկապես այն մտքերը, որոնք գեներացվում են, այն աշխատանքը, որը կատարվում է, զգալիորեն իր պրոդուկտիվությամբ զիջում է առավոտյան աշխատանքին, ուստի փորձում եմ 8-ից ուշ չմնալ։ Եթե մեկ նախադասությամբ ձևակերպենք, ինչու եք այս պաշտոնում, որն է նպատակը։ Ռազմարդյունաբերության համար եմ եկել նախ եւ առաջ։ Ինչու են ՏՏ ոլորտի ուղեղները արտագաղթում Հայաստանի Հանրապետությունից։ Հետաքրքիր պնդումներ եկելի անում։ Կարճ ասած համաձայն չեմ հենց այդ ձևակերպմանը, որովհետև կան ցուցանիշներ, ես առաջիկայում պատրաստում եմ դրանք հրապարակել նաև 25 թվականին ինչ դինամիկա ենք ունեցել, տեղաշարժեր միշտ լինում են, հատկապես տեխնոլոգիական ոլորտում դա դինամիկ շարժում է, դինամիկ։ Ֆրիլանսերը կարող է ուղղակի մեկ օրում որոշել, որ այլևս ուզում է ծովափնյա քաղաքից իր աշխատանքը կատարել, որտեղ իր համար կարևոր է ծովը, արևը եւ արագ ինտերնետը։ Անվանենք ուղեղների արտահոսք, չգիտեմ, փաստի արձանագրումը կարող է այդպեսի լինել, բայց ինքը կխեղաթյուրի իրական պատկերացումները մեր հանրության շրջանում։ Տեղաշարժեր լինում են, որովհետեւ նաեւ ծովափնյա արևոտ երկրներից տեղափոխվում են նաև Հայաստան գիտությամբ զբաղվելով, R&D գիտահետազոտական աշխատանքներ անելու եւ ընդհանրապես տարբեր տեխնոլոգիական ընկերություններում ներգրավվելու։ Այսինքն սա մակերեսային ձևակերպում է, որ կա տեխնոլոգիական ոլորտում ուղեղների արտահոսք, որտեղ ներհոսք էլ կա, եւ սա տեխնոլոգիական կյանքին, աշխարհին շատ բնորոշ մի բան է։ Ու այն դինամիկան, այն ցուցանիշները, որոնք որ մենք հավաքագրում ենք, մենք տեսնում ենք, որ տարեցտարի ավելանում է։ Այս պահին պատկերացրեք ունենք ավելի քան 55,000 մարդ ինժեներ ծրագրավորող ոլորտում, 2000 կարճ ասած գալի տեմպերով աճ ունենք։ Մեկ սխալ, որից դաս եք քաղել։ Այնքան շատ են։ Ես փորձում եմ ուղղակի բոլոր սխալներիցս այսպես ռեֆլեքսիա անել, եթե ոչ այդ պահին գալ տուն, քնելուց առաջ նորից կռվել ինքս ինձ հետ, դասեր քաղել, հետևություններ անել, երբեմն լինում են անկեղծ ասած, որ կրկնվում են դրանք, ցավով եմ սա ասում, բայց առնվազն դասեր միշտ քաղում եմ։ Մեկ նախագիծ, որի համար հպարտ եք։ Դա այնպիսի մի նախագիծ է, որի մասին չեմ կարող կիսվել ձեզ հետ։ Մեկ բան, որ կցանկանայիք մամուլը ավելի ճիշտ հասկանար ձեր աշխատանքում։ Ես շատ կուզեի, որ լրագրողները ավելի լավ պատրաստվեին հարցազրույցներից առաջ, ընդ որում որևէ պարագայում չհամարեք, թե ես ձեզ եմ ակնարկում, ինձ շատ է խոցում եւ տխրեցնում ցանկացած իմ շփումից հետո լրագրողների հետ այն բացառիկ ինքնավստահությունը, նյութերին չծանոթանալը, ինքնազարգացման միտում չունենալը, ես ցավով եմ ասում, ոչ թե մեղադրանքով կամ ինքնահաստատվելու առավել եւս նպատակով, այլ օրինակ այն ակնկալիքը, որ պաշտոնյաները պիտի միշտ աշխատեն իրենց վրա, մարդը ընդհանրապես պիտի ինքնազարգանա եւ ներդրում կատարի ինքն իր մեջ, ինձ հետ հարցազրույցներում ես ակնհայտ հասկանում եմ, որ որևէ նախագիծ լավ, այսպես չասեմ, 95% լրագրողների բացառիկ ինքնավստահությամբ եւ որոշակի
այսպես մեծամտությամբ են մոտենում գործին, ես շատ կուզեի, որ իրենք օրեր առաջ պատրաստվեն, որովհետև շատ կարևոր որ պաշտոնյան լարվի։ Որն է ավելի դժվար, պատասխանել ընդդիմության հարցերին, թե սեփական թիմին չաթում։ Երանի լիներ այնպիսի ընդդիմություն, որ իսկապես դա ավելի բարդ լիներ։ Ես երազում եմ, որ օր առաջ մենք այդ իրականության մեջ գանք, որովհետև անորակ դեգրադացված, հեղինակազրկված, բովանդակություն չունեցող ընդդիմությունը նեգատիվ է ազդում։ Այդպիսին է կյանքի կանոնը իշխանության վրա։ Ինքը փորձում է ձգել, քաշել, տանել ցածր, ավելի ու ավելի ցածր։ Ես հույս ունեմ, որ օր առաջ, հույս ունեմ, որ չգիտեմ ինչի վրա է հույսս իհարկե, որովհետև դեռ դաշտը ուսումնասիրում եմ, տենց չի նշмарվում, բայց հույս ունեմ, որ 26 թվականի ընտրություններից հետո եթե հանրությունը մեզ տա երկրի կառավարումը շարունակելու մանդատը, նաև կընտրի այնպիսի մի ընդդիմություն, հուսամ առաջիկա ամիսներին ինչ որ մարդիկ ի հայտ կգան կամ ուժեր, որոնց տված հարցերը կլինեն լրագրողների պես ապագայում տրվելիք հարցերի պես շատ բարդ, շատ դժվար։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես ձեզ կարողացա բացահայտեմ ինչ որ չափով։ Ველա։ Արմլու լրատվականի հարգելի հետևորդներ, մենք դեռևս կհանդիպենք։